Հայաստանի կենտրոնական բանկը համաձայնության է եկել Վարշավայի ֆոնդային բորսայի հետ Հայաստանի ֆոնդային բորսան ձեռք բերելու վերաբերյալ։ Հայաստանի ֆոնդային բորսայի 100% նախնական գնահատված արժեքը շուրջ 6 միլիոն լեհական զլոտին է կամ 1.6 միլիոն ԱՄՆ դոլար։ 2020 թվականի սեպտեմբերի 18-ին Վարշավայի ֆոնդային բորսայի կառավարման խորհուրդը եւ Հայաստանի կենտրոնական բանկը ստորագրել են պայմանաթերթ ՖՖԲ-ի կողմից Հայաստանի արժեթղթերի բորսային 65% հսկիչ փաթեթ ձեռք բերելու շուրջ բանակցությունների վերաբերյալ։ Համաձայնությունը պարտադիր բնույթ չի կրում։ Ձերբերման վերջնական պայմաններն ի թիվս այլոց կախված կլինեն անհրաժեշտ ուսումնասիրությունների իրականացման եւ համապատասխան կորպորատիվ հավանությունների արդյունքներից։ Վարշավայի ֆոնդային բորսայի մուտքը լուրջ խթան կարող է հանդիսանալ Հայաստանի կապիտալ շուկայի զարգացման համար։ ՖՖԲ-ի փորձառությունը թույլ կտա իրականացնել մի շարք զարգացման ծրագրեր, այդ թվում նորարարական տեխնոլոգիաների ներդրում, նոր առևտրային համակարգի ներդրում, հայկական եւ լեհական շուկաների հեշտացված փոխգործակցություն, նոր գործիքներով առևտրի կազմակերպում եւ այլն։ Դրանց իրականացման համար կմշակվի առանձին գործողությունների ծրագիր։ Խորհրդանը քննարկել է Մեղրի սահմանային անցակետի ծրագիր վարկային համաձայնագիրը վավերացնելու մասին նախագիծը։ 2020 թվականի փետրվարի 7-ին Մեղրի սահմանային անցակետի արդիականացման եւ ընդլայնման նպատակով Հայաստանի ու վերակառուցման եւ զարգացման Եվրոպական բանկի միջև ստորագրվել են ընդհանուր 21.146.263 եվրո արժեքով Մեղրի սահմանային անցակետի ծրագրի վարկային եւ դրամաշնորային համաձայնագրերը։ Սահմանային անցակետի արդիականացման եւ ընդլայնման ընդհանուր ծրագրի շրջանակներում նախատեսվում է ներգրավել 10.626.263 եվրո գումար, իսկ Մեղրի սահմանային անցակետի ծրագրի դրամաշնորային համաձայնագրի շրջանակներում 10.520.000 եվրո եւ ևս 700.000-ի չափով իրականացվելու է ֆինանսավորում դրամաշնորային միջոցներից, որը Հայաստանին կտրամադրի Եվրամիությունը։ Մաքսակետի տարածքի ընդհանուր մակերեսը կազմում է 8.7 հեկտար սահմանների ինտեգրացված կառավարման միջազգային ստանդարտներին համապատասխան։ Սահմանային անցակետի գործառույթները լիարժեք ապահովելու նպատակով նախատեսվում է կառուցել երկհարկանի վարչական շենք 4000 քառակուսի մետր կառուցապատման մակերեսով, տանիքում 1500 քառակուսի մետր արևային էներգակայանով։ Շինարարական աշխատանքների մեկնարկը նախատեսվում է 2020 թվականի դեկտեմբերին։ Ռուսաստանի կառավարության մամուլի ծառայությունը հաղորդում է, որ ՌԴ վարչապետ Միխայել Միշուստինը ստացել է հոկտեմբերին Հայաստանում կայանալիք Եվրասիական միջկառավարական խորհրդի նիստին մասնակցելու հրավերը։ Մեկնելու որոշումը կախված է համավարակի իրավիճակից, նշված է Ռուսաստանի կառավարության մամուլի ծառայության հաղորդագրությունում։ ԵՏՄ միջկառավարական խորհրդի նիստը Երևանում անցկացվել է հոկտեմբերի 9-ին, խորհրդի վերջին նիստը հուլիսին անցկացվել էր հեռավար կարգով։ Qatar Airways-ը հոկտեմբերի 5-ից դեպի Երևան թռիչքների թիվը կավելացնի, դարձնելով ամենօրյա, այս մասին տեղեկացնում է ընկերությունը։ Ավիաընկերությունն արդեն սեպտեմբերի 15-ից կանոնավոր թռիչքներ իրականացնում դեպի Երևան։ Զվարթնոց օդանավակայան նորեր առաջ հրապարակել է այն ավիաընկերությունների ցանկը, որոնք արդեն իսկ վերսկսել են կամ շուտով կվերսկսեն կանոնավոր չվերթները։ Qatar Airways-ը Դոհա-Երևան Դոհա-Երթուղով չվերթներ իրականացնում է երկու շաբթի, չորեքշաբթի, ուրբաթ, շաբաթ և կիրակի օրերին։ Հագուստի և կոշիկի ներկերմամբ և վաճառքով զբաղվող տնտեսվարողներն այսօր շարունակել են բողոքի ակցիան կառավարության շենքի դիմաց։ Նրանք բողոքում են նոր փոփոխություններից, որոնց արդյունքում ստիպված են ներկրված ապրանքն ավելի բարձր գնով մաքսազերծել։ Հանդիպման մասնակիցներից մեկը հայտարարել է, որ ներկայացրել են իրենց պահանջները կառավարության ներկայացուցիչներին, կետարկետ ամեն ինչ կներկայացնեն վարչապետին, հետո կլինի վարչապետի պատասխանը։ Թե երբ կլինի այդ պատասխանը հայտնի չէ, քանի որ խորհրդակցություն պետք է ավիրվի և այլն։ Զբաղվողների հետ հանդիպել են Նիկոլ Փաշինյանի օգնականներ Նայիրի Սարգսյանն ու Ղամբարյանը։ Ակցիան այսօր դադարեցվել է, կսպասեն վարչապետի պատասխանին։ Աշխարհի խոշորագույն հումքային բորսաներում կայացած առևտրային շրջանների արդյունքում աշխարհում սեպտեմբերի 18-ին սահմանվել են նավթի հետևյալ գները։ Նյու Յորքի բորսայում նավթի WTI տեսակետին աճել է 1 բարելի դիմաց կազմելով 41.1 դոլար։ Լոնդոնի բորսայում նավթի Brent տեսակետին ևս աճել է 1 բարելի դիմաց կազմելով 43.49 դոլար։